Zatke zatike, navakatike, chamche hatike. Karmi tsurtur, karmi ortam Andreea. Tsite tsarin tsilvelume, tsi, tsi, tsi. Posin kukhin patat vume, vui, vui, vui. Tsite lerec, tsite vachet. Vai, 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 baze, trrr, baze, trrr, hai, hai, hai. Bazen trop, bazen pachop, inch lov yigop. Titik mitik, pitik mitik, tu lav parchar. Char baze, sur chankerit, hai, hai, hai. Ախ այսպես էր գիժամիս, մարդուն հանգիս չի տալիս, այսօր ուրախ օր կանի, վաղը անձև ու քամի, առավոտը պայծառ օդ, կեսօրը մութ ու ամպոտ. Մեկ հագնում է սպիտակ, մեկ կանաչին է տալիս, մի օր ցուրտ է, մի օր տաք, մեկ խնդում է, մեկ լալիս, ախ այսպես էր գիժամիս, գիզ, գիժամիս. Իջնում է գիշեր սարերի ուսին, փայլում է վերից կայթնագույն լուսին, վերից նայում է երկինքը ուրախ, քնած է գյուղը անհոգ ու խաղաղ, ուրա! Չիկ, չիկ, ի՞նչ է չիկ, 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 կռիվ է չիկ. Չիկ, չիկ, ի՞նչ է չիկ, Անդրեա, չիկ, չիկ, հիվանդություն է չիկ, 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 ի՞նչ է չիկ, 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 սուտ ասել է չիկ, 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 ի՞նչ է չիկ, մատերն ուտել է չիկ. Պիսոն, պիսոն, մլավան, Tavriz toghets pahavan, lezun tatkhan yerkar poch, inch vor uzets asi vuch. Pison gnats kogh, por dotork sirt dagh, tuncha meknets kovkitin. Շերեպ նիչավ ճկտին, շերեպ նիչավ ճկտին, ձմերն անցավ եկավ գարուն, ձյունը հալվեց լծվեց արուն, արև ծակեց արևելքից, ծիլեր քաշեց գետնի տակից։